մասնագույնն է կամ մարդկային որևէ իմաստություն։ Եվ Աստծո խաչը, որ հրեաները տկարություն են համարում, ավելի զորեղ է կամ մարդկային ամեն զորություն։ Եղբայրներ, դուք ինքներդ տատեցեք, ինչ էիք, երբ Աստված կանչեց ձեզ, ձեզնից քամիսն էին իմաստուն, հզոր կամ մազնվածքով մարդկային չափանիշներով, բայց Աստված ընտրեց այն, ինչ որ այս աշխարհը հիմար է համարում, նրանով իմաստուններին ամոթով թողնելու համար, ընտրեց այն, ինչ որ այս աշխարհը տկար է համարում, նրանով հզորներին ամաչեցնելու համար, եւ ընտրեց այն, ինչ որ այս աշխարհը անարժեք, անհամարելի եւ ոչնչություն է համարում, նրանով այս աշխարհի մեծություններին ոչնչացնելու համար։ Ես սա նրա համար, որպեսզի ոչ մի մարդ չպարծենա Աստծո առաջ, որովհետև Աստված ինքն է, որ ձեզ բերեց, միացրեց Քրիստոսին, եւ մենք Քրիստոսով ճանաչեցինք Աստծո իմաստությունը եւ գտանք մեր արդարությունը, սրբությունն ու փրկությունը, որպեսզի, ինչպես գրված է մարգարեության մեջ, ով պարծենում է, թող տիրոջով պարծենա։ Աղոտ քանդեց Սամոսելովս Տեր աղաչես Սիր մորբյան Աղոտ քանդեց Սամոսելովս Տեր աղաչես Սիր մորբյան Աղոտ քանդեց Սամոսելովս Տեր աղաչես Սիր մորբյան Եվ երես հավատիամս Տեր աղաչես Սուտ ընզարպես Սիր մորբյան Օրդություն եւ պարգոր իմ որդվոյ որ քույսը քո Աշվե միշտ եւ Ավետյանս Ավիտերից ամեն Ի ձեռս քո հանձն առնեմ սոքին Մի քես դուսածա մի ամաչեցի Սավիտյա հատարություն փոն հատարության փոքրյալ եւ ապետրոսի Օնարեցով արեսնում կն քո բավական քեզ ցաներ ձիս ների մաստված պաշտպան երթուն ապագինի ապրեց ցաներ ձի զիհզովի ջիմ եւ ապավեն իմ դու ես Ընդրեցում Եսայի մարգարեից Աղավասի խելահաս պիտի դառնա իմ ծառան, պիտի առնի բարձրանա ու մեծապես բարավորվի, ինչպես որ շատերը քեզ վրա պիտի զարմանան, եւ անշքանա մարդկային քո տեսքը եւ քո բարքը, որ մարդկանց որդիներից է, այդպես էլ բազում ազգեր զարմանալու են քեզ վրա եւ հարկավորների վերանները պահպանձվելու են, որովհետեւ տեսնելու են այն, ինչի մասին նրանց չի պատմվել, եւ իմանալու են այն, ինչի մասին չեն լսել։ Ով հավատաց տիրոջ մասին մեր տված լուրին եւ ում հայտնի դարձավ տիրոջ բազուկը, նրա առաջ մենք հայտնվեցինք որպես մանուկ, որպես արմատ ելած անջրտի հողից։ Ոչ տեսք ուներ նա եւ ոչ էլ վեհություն, նայեցինք մենք նրան, բայց նա ոչ տեսք ուներ եւ ոչ էլ գեղեցկություն։ Նրա տեսքն ավելի անարգ էր ու նսեմ, քանի որ բոլոր մարդկանց, քան բոլոր մարդկանց որդիները։ Նա հարվածների ենթակա մի մարդ եղավ, որ ցավերին համբերել գիտե։ Իր երեսը դարձնելով արհամարվեց ու բանի դեղ չդրվեց։ Նա մեր մեղքերն էր վերցնում եւ մեզ համար չարչարվում, սակայն մենք նրա ցավերը, հարվածներն ու չարչարանքները համարեցինք իբրև Աստծուց եկած բան, բայց նա խոսեց մեր մեղքերի համար եւ մեր անօրինությունների համար դատապարտվեց։ Մեր խաղաղության համար նա պատիժ գրեց եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ամենքն էլ մոլորված ոչխարներ են։ Մարդն իր ճանապարհին մոլորվեց, բայց Տերը նրան մատնեց մեր մեղքերի համար։ Ու նա վշտից իր բերանն անգամ չի բացում, ինչպես ոչխարն ամորթվելու արվեց եւ ինչպես գառ անմռունչ կանգնած է խուզողի առջև, նրա նման իր բերանը չի բացում։ Օնարության շնորհիվ նրա դատաստանը վերացավ եւ նրա ազգատող մի մասին ով պիտի պատմի երկրի վրա վերջ տվին նրա կյանքին իմ ժողովրդի անօրինությունների պատճառով նա մահվան մատնվեց նրա գերեզմանի համար չարությամբ իսկ նրա մահվան համար մեծամեծ հարվածներով պիտի վրեժխնդիր լինեն որովհետեւ նա անօրինություն չգործեց եւ նենգությունը դեղ չգտավ նրա բերանում Տերը կամենում է մաքրել նրան վերքերից, եթե մեղքերի համար հատուցում տակ, ապա երկարացրեց երկարակյաց սերնդի կարժանանակ, որի միջոցով Տերը կցանկանա ազատել նրան իր ցավերից, ցույց տալ նրան լույս եւ ոչտեր իմաստությամբ, արդարացնել արդարին, որը օժարական ծառայեց շատերին, եւ իր վրա է վերցնելու նրանց մեղքերը, ահա թե ինչու նա շատ բան պիտի ժառանգի եւ հզորների ավարը պիտի բաժանի, որովհետեւ նրա անձը մահվան մատնվեց, Եվ նա անցավորներին հավասար համարվեց։
Նա շատերի մեղքերը կրեց եւ նրանց անարունությունների համար դատապարտվեց։ Ընդերցում Պողոս Առաքյալի կողմից Եբրայեցիներին գրված նամակից։ Արդ որովհետև թե Քրիստոսը, որ մարդկանց սրբում է մեղքերից, եւ թե սրբողները նույն հոր զավակներն են, Քրիստոսը ամոթ չի համարում իր եղբայրները կոչել նրանց, այլ իր խոսքն ուղղելով Աստծուն ասում է. Քո մասին պիտի պատմեմ իմ եղբայրներին, քո ժողովրդի հավաքույթի մեջ պիտի օրհնել քեմ քեզ։ Իսկ ուրիշ տեղ ասում է. Ես պիտի վստահեմ Աստծուն եւ անմիջապես ավելացնում եմ. Աղավասիկ ես եւ այն զավակները, որ Աստծուն ինձ տվեց, որ Աստված ինձ տվեց։ Արդ քանի որ այս զավակները մարդիկ են, մարմնով եւ արյամբ, Քրիստոս ինքն էլ նմանվեց նրանց, հաղորդակից եղավ նրանց մարդկային բնությանը, որպեսզի իր մահով ոչնչացնի Սատանային, որ մահվան իշխանությունն ուներ, եւ ազատագրի նրանց, որոնք ստրուկների նման իրենց ամբողջ կյանքն անց էին կացնում մահվան երկյուղով։ Շատ պարզ է, որ այս ազատագրությունը հրեշտակներին չի վերաբերվում, այլ Աբրահամի զավակներին։ Ահա թե ինչու Քրիստոսն ամեն ինչով պետք է նման լիներ իր եղբայրներին, որպեսզի կարողանար ողորմած եւ վստահելի մի քահանայապետ լինել Աստծո մոտ, Աստծո ժողովրդի մեղքերը քավելու համար, եւ որովհետեւ ինքը չարչարվելով փորձվեց, կարող է օգնել փորձության մեջ եղողներին։ Vos Jesu zeres lois paras argares ke vizi voras khamit karmir nagadanas merkayine eskors megas estar maginarian nergas yevs Jesus varakhali espat mochani zara che Հաղարդեին, ծածկյալ գլուխդ կրպեին եւ երեգան պարկանեին, եւ զիմանկյալ մինչի գետին նազան դեղ կամ աշճարի, մի փողուս ձեզ խաղալ սովեին, արկամ ես ձեզ իս վերաստին։ Համյար բոլորդ կոմարմին էտ վջրո դատավորին, Սասիկ է ազարված կանին, Վասըն կանիս նախասեցին, Սիս որն էց մինչև դելող, Ծավոտներ իմանը նարին, Առոճացոտ արձյան կրկին, Որպես շնորոգ ավազանին։ Հիսուսի Քրիստոսի որաս Մատթեոսի Առավոտյան վաղ բոլոր ավականաները քաղաքի երեսները որոշում կայացրին սպանելու Հիսուսին, կապեցին նրան եւ տարան հանձնեցին կառավարիչ Պոնտացի Պիլատոսին։ Այն ժամանակ Ուդան, որը մատնել է Հիսուսին, երբ տեսավ, որ Հիսուսը դատապարտվեց, զղջաց եւ իր ստացած 30 հարցատ դրամը վերադարձնելով ավակ քահանաներին եւ ժողովրդի երեսներին ասաց. «Մեղք գործեցի, որովհետեւ արդար մեկին մատնեցի»։ Նրանք ասացին. «Մեզ ինչ, դու գիտես»։ Ուդան դրամը տես տաճարի մեջ եւ հեռացավ, ապա գնաց եւ կախեց իրեն։ Ավակ քահանաները վերցրին դրամը եւ ասացին. «Մեր օրենքը թույլ չի տալիս, որ այս դրամը գցենք տաճարի գանձարանքի մեջ, որովհետև արյան գին է»։ Եվ խորտակցելուց հետո այդ դրամով գնեցին բրուտի արտը, այն որպես օտարների գերեզման օգտագործելու համար։ Այս պատճառով այդ արտը մինչև այսօր կոչվում է արյան արտ։ Այսպիսով իրականացավ Տիրոջ խոսքը, ասաց ասված Երեմիա մարգարեի բերանով. «Առան 30 հարցա դահեկանը վաճառացի գինը, որ նշանակեցին Իսրայելի ժողովրդից ոմանք, եւ այն տվեցին բրուտի արտի համար, ինչպես որ Տերը հրամայեց ինձ»։ Եվ Հիսուս կանգնեց կառավարչի առաջ, կառավարիչը հարցրեց նրան. «Դու ես հրեաների թագավորը»։ Հիսուսը պատասխանեց. «Դու ես ասում»։
Եվ երբ ավականը ներն ու երեսները ամբաստանում էին նրան, նա պատասխան չեր տալիս, ուստի Պիլատոսն ասաց. Չես լսում սրանց արած ամբաստանությունները քո դեմ, սակայն Հիսուս պատասխան չտվեց, ոչ իսկ մի բառ, որը մեծ զարմանք պատճառեց կառավարչին. Կառավարիչը սովորություն ուներ ամեն զատկի տոնին ազատ արձակել մի կալանավորի, նայած թե ժողովուրդն ում էր ուզում. Այդ ժամանակ կար նշանավոր մի կալանավոր, որի անունը Հեսու Բարաբա էր. Երբ ամբոխը հավաքվեց, Պիլատոսը հարցրեց. Այս երկուսից ո՞ր մեկին եք ուզում, որ արձակեմ, Հեսու Բարաբային, թե Քրիստոս կոչված Հիսուսին. Պիլատոսը գիտեր, որ նախանձի պատճառով էին մատնել նրան. Եվ մինչ Պիլատոսը ատյան էր նստել, իր կինը լուր ուղարկեց նրան ասելով. Այդ արդար մարդու հետ գործ մի ունեցիր, որովհետև գիշերը երազումս նրա պատճառով գլխովը շատ բաներ անցան. Սակայն ավականաներն ու երեսները ժողովրդին համոզեցին, որ խնդրեն ազատ արձակել Բարաբային, իսկ Հիսուսին դատապարտել մահվա. Եվ երբ կառավարիչը հարցրեց նրանց, այս երկուսից ո՞ր մեկին եք ուզում, որ ազատ արձակեմ, նրանք պատասխանեցին Բարաբային. Պիլատոսը հարցրեց, իսկ ի՞նչ անեմ Հիսուսին, Քրիստոս կոչվածին, թող խաչվի, պատասխանեցին բոլորը, նա ասաց, ի՞նչ չարիք է գործել, բայց նրանք ավելի բարձր էին ավարտում և ասում, թող խաչվի. Պիլատոսը երբ տեսավ, որ օգուտ չունի շարունակելը և ընդհակառակը, ամբոխի մեջ ավելի մեծ խռովություն առաջանում, ջուր վերցնելով ձեռքերը լվաց ժողովրդի առաջ և ասաց, «Անպարտ եմ այս արտար մարդու այրունից, դու գիտես»։ Ամբոխը պատասխանեց, «Նրա այրունը թող մեր և մեր զավակների վրա լինի»։ Այն ժամանակ Պիլատոսն ազատ արձակեց Բարաբային, իսկ Հիսուսին խարազանել տալուց հետո հանձնեց զինվորներին, որ խաչեն։ Զինվորները Հիսուսին տարան կառավարչի պալատը, որտեղ նրա շուրջը հավաքվեց զինվորների ամբողջ գունդը, ապա մերկացրին Հիսուսին և նրա ուսերին գցեցին կարմիր քղամիտ, փշեպը սակյուսելով դրեցին նրա գլխին և մի եղեգել տվեցին աջ ձեռքը։ Զինվորները ծնկեին գալիս նրա առջև և ծաղրելով ասում, «Ողջույն հրեաների թագավոր»։ Թփում էին նրա երեսին, եղեգել ձեռքից վերցնում և խփում էին գլխին, և նրան ծաղր ու ծանագի ենթարկելուց հետո վրայից հանեցին քղամիտը, հագցրին իր զգեստները և ապա տարան խաչելու։ Երբ դուրս էին ելնում, գտան Սիմոն անունով կյուրենացի մի մարդու և ստիպեցին նրան, որ Հիսուսի խաչը շալակի, և երբ հասան Գողգոտա կոչված վայրը, որ նշանակում է գանգի վայր, այնտեղ լեղի խառնած գինի տվեցին Հիսուսին, որ խմի։ Երբ նա համտեսեց, չուզեց խմել, ապա խաչը հանեցին նրան և վիճակ գցելով նրա զգեստները բաժանեցին իրենց միջև։ Ահա այսպես իրականացավ տիրոջ խոսքը, որ ասվել էր Մարկարեի բերանով, իմ զգեստները բաժանեցին իրենց միջև և իմ վերարկուի վրա վիճակ գցեցին։ Զինվորները այնտեղ նստած պահակություն էին անում նրա վրա, նրա գլխի վերևը դրեցին նաև նրա հանցապարտության գիրը, գրված այսպես. «Սա է Հիսուսը, հրեաների թագավորը»։ Այն ժամանակ նրա հետ խաչ հանեցին նաև երկու ավազակներ, մեկը նրա աջ կողմը, իսկ մյուսը ձախ, ովքեր անցնում էին խաչի առջևից, նախատում էին նրան և իրենց գլուխները շարժելով ասում, «Դու տաճարը քանդելու և երեկոյի չինելու էիր, հա, եթե Աստծո որդի ես, ապա փրկիր ինքդ քեզ և ցած իջիր խաչից»։ Նույնպես և ավականաները օրենքի ուսուցիչների և երեսների հետ միասին ծաղրում էին նրան և ասում, «Ուրիշներին ազատեց, բայց ինքն իրեն չի կարողանում ազատել»։ Եթե Իսրայելի թագավորն է, թող հիմա խաչից ցած իջնի, որպեսի հավատան նրան, Աստծո վրա էր դրել հույսը, չէ, և ասում էր, թե Աստծո որդին է, դե հիմա Աստված թող նրան ազատի, եթե սիրում է նրան։ Նրա հետ խաչված ավազակներն էլ նույն ձևով նախատում նրան։ Կեսօրին խավարը պատեց ամբողջ երկիրը մինչև ժամը երեքը։ Ժամը երեքին մութ Հիսուսը
Բարձրաձայն աղաղակեց ասելով, «Էլի, էլի, լամա սաբաքթանի»: «Սաբաքթանի», որ նշանակում է «Աստված իմ, Աստված իմ, ինչու լքեցիր ինձ»: Այնտեղ գտնվողներից ոմանք, երբ լսեցին, ասացին, «Եղյային է կանչում»: Նրանցից մեկն իսկույն գնաց և սպունգը քացախի մեջ թաթախելով անցկացրեց մի երեգի ծայրին և տվեց Հիսուսին, որ խմի: Ուրիշներն էլ ասում էին, «Թողեք տեսնենք, եղյան կգա նրան ազատելու»: Իսկ Հիսուսը դարձյալ բարձրաձայն աղաղակեց և հոգին ավանդեց, և ահա տաճարի վարագույրը պատռվեց և վերևից վար երկու մասի բաժանվեց, երկիրը շարժվեց և ժայռերը չեղքվեցին, գերեզմանները բացվեցին և բազում սուրբ ննջեցյալներ հարություն առան. Նրանք գերեզմաններից ելան և Հիսուսի հարությունից հետո մտան սուրբ քաղաքը, որտեղ շատերին երևացին. Երբ հարյուրապետը և նրա հետ եղող զինվորները, որոնք պահակություն էին անում, տեսան երկրաշարժը և պատահածները, սաստիկ վախեցան և ասացին, իսկապես, որ սա Աստծո որդին էր. Այնտեղ կային նաև բազմաթիվ կանայք, որոնք հեռվում կանգնած դիտում էին, նրանք Գալիլեայից հետևել էին Հիսուսին, նրան ծառայելու համար. Նրանց մեջ էին Մարիամ Մագդաղենացին, Հակոբի և Հովսեփի մայրը, Մարիամը, ինչպես նաև Զեբեդեոսի որդիների մայրը. Աղոտ քանդեր ծամոսելով ստեր առաջեցին. Տեր Որմյան. Աղոտ քանդեր ծամոսելով ստեր առաջեցին. Տեր Որմյան. Աղոտ քանդեր ծամոսելով ստեր առաջեցին. Տեր Որմյան. Եվ ես խաղության ստեր առաջեցին, կնգատեց օրին Որմյան. Օրդություն և պարքոր և որդվոյ ոգույ սրտով, աժմե միշտ և ավիտյանս ավիտենից. Եթուն ինձ կերակուր լեղի երի ծարավ իմ արկուցին ինձ խացախ, կեցոզ իս աստված, զի հասին ջուր կանձնիմ, ընկալա եսի խորս անդնդոտ, ուր ոչ որ ինձ հանդիմ, եկի եսի խորս տովու և շրջան կնտրումեցին զիս, վաստագեցա ես առակել և երկերեցա փոքոր իմ. Ընտրսում ես այա մարկայից ինձ։ Ով է սա, որ ելել է գալիս է Եդոմից, նրա հագուստների կարմիրը ոսորայից է, նա գեղեցիկ պատմությանով է և ուշկու զորությամբ։ Ես խոսում եմ արդարության և փրկության իրավունքի մասին։ Քո հագուստներն ինչու են կարմիր, քո հագուստներն ասես հնձանահարի հագուստներ լինեն, որ տրորում է լեցուն հնձանը։ Ես մենակ ճմլեցի հնձանը, հեթանոսներից ոչ ոք ինձ հետ չէր, զայրույթով տրորեցի նրանց, բարկությամբ ճմլեցի նրանց և գետնին հավասարացրի, ու իմ բոլոր զգեստներն անի արյունաթաթախ արի, քանզի հասել էր նրանց հատուցման օրը փրկության տարին եկել հասել էր։ Նայեցի, բայց օգնող չկար, մտածեցի, թե ինչու ոչ ոք չկար, որ թիկունք դառնար ինձ։ Իմ բազուկը փրկեց նրանց, և միայն իմ բարկությունն ինձ զորավիկ եղավ։ Իմ բարկությամբ տրորեցի և իմ զայրույթով մորթեցի նրանց, գետնին հավասարացրի նրանց։ Ընթերցում Պողոս առաքյալի կողմից Եբրայեցիներին գրված նամակից։ Բայց երբ Քրիստոսը եկավ որպես գալիք նոր կարգերի քահանայապետ, մտավ մեծ կատարյալ խորանը, որ մարդու ձեռքով չի շինված, այսինքն մաս չի կազմում այս նյութեղեն աշխարհին, նա մեկընդմիշտ մտավ սրբարանը, ոչ թե նոխազների և ծուլերի արյունով, այլ իր սեփական արյունով, դրանով հավիտենական փրկություն ապահովելով մեզ համար։ Եթե ծուլերի և նոխազների արյունը, ցողելը կամ եղինջների մոխիրը ցանելը բավական է ծիսականորեն պիղծ մեկին սրբելու համար մարմնական մաքրությամբ, ապա միթե Քրիստոսի արյունը շատ ավելին չի անի։ Արդարև հավիտենական հոգու միջոցով Քրիստոսն ինքն իրեն որպես անարատ զոհ մատուցեց Աստծուն, որպիսի իր արյունով մաքրի ձեր խղճմտանքը մերելական գործերից, և դուք կարողանաք պաշտել կենդանի Աստծուն, դրանով իսկ Քրիստոսը նոր ուխտի միջնորդ եղավ, քանի որ իր մահով քավեց առաջին ուխտի ժամանակաշրջանում գործված հանցանքները, որպիսի Աստծու կողմից կանչված մարդիկ ժառանգեն խոստացված հավիտենական կյանքը։ Որևէ ուխտի, այսինքն որևէ կտակի դեպքում, նախ անհրաժեշտորեն պետք է հաստատվի կտակագրի մահը,
որովհետև կտակը կտակ ագրի մահվանից հետո է միայն իզորու դառնում։ Քանի դեռ կտակը գրողը ողջ է, կտակը չի կարող իզորու լինել։ Ահա թե ինչու առաջին ուխտը ևս չկնքվեց, մինչև որ արյուն չթափվեց։ Մովսես օրենքի գրքում եղած բոլոր պատվիրանները ժողովրդին կարդալուց հետո վերցրեց, զոհ մատուցեց ցուլերի և նոխազների արյունն ու մի քիչ ջուր և կարմիր բրդից ու զոպայի ճյուղերից կազմված մի փնջով ցողեց ուխտի գրքի և ամբողջ ժողովրդի վրա ասելով. «Այս արյունով է կնքվում ուխտը, որին հնազանդվել պատվիրվեց ձեզ Աստծուց»։ Ապա նույն արյունից ցողեց նաև վկայության խորանի և պաշտամունքային բոլոր առարկաների վրա, և օրենքի համաձայն գրեթե ամեն ինչ արյունով է սրբվում, առանց արյուն թափելու մեղքերի թողություն էլ չի լինում։ Այսպես ուրեմն, եթե երկնային սրբարանի ընդօրինակությունը եղող երկրային սրբարանը հարկ էր, որ այսպիսի ծեսերով սրբվեր, ապա բունիսկ երկնայինը կարիք ուներ անշուշտ ավելի լավ զոհերի, որովհետև Քրիստոսը չմտավ մարդու ձեռքով շինված սրբարանը, որ նախատիպն էր ճշմարիտ Աբրահամի, այլ մտավ բունիսկ երկինքը, որտեղ այժմ Աստծու առաջ է գտնվում մեզ համար։ Երկնային տաճարի քահանայապետը տարին մեկ անգամ էր մտնում սրբությունների սրբություն զոհված կենդանիների արունով, սակայն Քրիստոսը բազում անգամ չմտավ երկնային սրբարան ինքն իրեն ընծայելու համար, այլապես նա պետք է բազում անգամ չարչարվեր աշխարհի սկզբից ի վեր։ Մինչդեռ այժմ աղավասի երբ ժամանակները մոտենում են իրենց լրումին, Քրիստոսը հայտնեց մեկ ընդմիշտ ինքն իրեն, իբրև զոհ ընծայելով մեղքը բնաջինջանելու համար։ Եվ ինչպես մարդիկ մեկ անգամ են մեռնում և դրանից հետո Աստծո դատաստանին հանձնվում, այնպես էլ Քրիստոսը միայն մեկ անգամ որպես զոհ մատուցվեց մարդկանց մեղքերը վերացնելու համար, իսկ երկրորդ անգամ նա կհայտնվի ոչ թե մեղքերը վերացնելու, այլ փրկելու համար նրանց, որոնք հավատով սպասում են իրեն։ Վաղ առավոտյան ավակ քահանաները երեցների, օրենքի ուսուցիչների և ատենի բոլոր անդամների հետ խորհրդակցեցին և Հիսուսին շղթայակապ տարան հանձնեցին Պիլատոսին։ Պիլատոսը հարցրեց Հիսուսին. «Դու ես հրեաների թագավորը»։ Հիսուսը պատասխանեց. «Ահա, դու ես ասում»։ Ավակ քահանաները շատ ապստամբություններ էին ունենում, բայց Հիսուսը պատասխան չէր տալիս։ Պիլատոսը կրկին հարցրեց Հիսուսին. «Պատասխան չես տալիս, տես ինչքան ապստամբություններ են անում քո դեմ»։ Հիսուսը դարձյալ պատասխան չտվեց, այնպես որ Պիլատոսը շատ զարմացավ։ Պիլատոսն ամեն զատկի տոնին ազատ էր արձակում մի կալանավորի, նայած թե ժողովուրդն ուր էր ուզում,
Բանտում կար Բարաբան ունով մեկը, որը բանտարկվել էր այն խռովարանների հետ, որոնք խռովության ժամանակ մարդ էին սպանել։ Ամբողջը սկսեց աղաղակել և խնդրել, որ Պիղատոսն իր սովորության համաձայն մեկին ազատ արձակի։ Պիղատոսն ասաց նրանց. «Ուզում եք, որ հրեաների թագավորին ազատ արձակեմ, որովհետև նա գիտեր, որ ավագ քահանաները նախանձի պատճառով էին Հիսուսին հանձնել իրեն, սակայն ավագ քահանաները ժողովրդին գրգռեցին, որպեսզի Պիղատոսից պահանջեն, որ ազատ արձակի Բարաբային»։ Պիղատոսը դարձյալ հարցրեց նրանց. «Իսկ ինչ եք ուզում, որ անեմ սրան, որին դուք հրեաների թագավոր եք կոչում»։ Նրանք ավագ քահանաներից դրդվելով կրկին աղաղակեցին. «Խաչը հանիր դրան»։ Պիղատոսը հարցրեց. «Բայց ինչ չարիք է գործել»։ Սակայն նրանք ավելի բարձր աղաղակելով ասում էին. «Խաչը հանիր դրան»։ Այն ժամանակ Պիղատոսն ուզեց գոհացնել ամբոխին. Ազատ արձակեց Բարաբային, իսկ Հիսուսին մտրակելով ծեծել տալուց հետո հանձնեց զինվորներին, որպեսզի խաչեն։ Զինվորները Հիսուսին տարան ներս, կառավարչի պալատի բակը և կանչեցին գնդի մնացած զինվորներին։ Հիսուսին ծիրանի հագցրին և նրա գլխին փշեր պսակ դրեցին։ Հետո սկսեցին նրան ողջույն տալ և ասել. «Ողջույն քեզ, հրեաների թագավոր»։ Եղեգով հարվածում էին նրա գլխին, թքում էին երեսին և ծնկի գալով երկրպագում էին նրան։ Այսպես ծաղրուծանակի ենթարկելուց հետո Հիսուսի վրայից հանեցին ծիրանի հագուստը, նրան իր զգեստները հագցրին և դուրս հանեցին, որ խաչեն նրան։ Սիմոն անունով կյուրենացի մի մարդ, Ալեքսանդրի և Ռուփոսի հայրը, արտից վերադառնալիս անցնում էր այդ տեղով։ Զինվորները կանգնեցրին նրան և ստիպեցին, որ Հիսուսի խաչապայտը կրի։ Նրանք Հիսուսին տարան Գողգոթա, որ նշանակում է «գանգի վայր»։ Այնտեղ զմուրս խառնած գինի տվեցին նրան, բայց նա չխմեց, ապա խաչը հանեցին նրան և հագուստները բաժանելու համար վիճակ գցեցին, տեսնելու, թե ով ինչ բաժին պիտի վերցնի։ Առավոտյան ժամը 9 էր, երբ խաչեցին նրան։ Նրա անձապարտության մասին կար մի գրություն, գրված այսպես. «Հրեաների թագավորն է»։ Նրա հետ խաչ հանեցին նաև երկու ավազակների, մեկին նրա աջ կողմում, իսկ մյուսին ձախ կողմում։ Այսպիսով իրականացավ Սուրբ գրքում գրվածը, թե չարագործների շարքը դասվեց։ Ովքեր անցնում էին խաչի առջևից, նախատում էին նրան և գլուխները շարժելով ասում. «Դու տաճարը քանդում և երեք օրում շինում էիր, հա՞, դե ազատիր ինքդ քեզ և ցած իջ իր խաչից»։ Ավագ քահանաները օրենքի ուսուցիչների հետ միասին նույնպես ծաղրում էին նրան և ասում. «Ուրիշներին ազատեց, բայց ինքն իրեն չի կարողանում ազատել»։ Այդ Քրիստոսը, Իսրայելի թագավորը, թող հիմա խաչից ցած իջնի, որպեսզի տեսնենք և հավատանք նրան։ Նրա հետ խաչված երկու ավազակներն էլ նախատում նրան։ Գրեթե կեսօր էր, երբ խավարը պատեց ամբողջ երկիրը, մինչև ժամը 3-ը։ Ժամը 3-ին Հիսուսը բարձրաձայն աղաղակեց ասելով. «Էլի, էլի, լամա սաբաքթանի», որ նշանակում է «Աստված իմ, Աստված իմ, ինչու լքեցիր ինձ»։ Նրա շուրջը գտնվողներից ոմանք, որոնք լսեցին այս, ասացին. «Եղիային է կանչում»։ Նրանցից մեկը վազեց և սպունգը քացախի մեջ թաթախելով անցկացրեց եղեգի ծայրին և տվեց Հիսուսին, որ խմի։ Նա ասում էր. «Թողեք տեսնենք, եղյան կգա նրան խաչից իջեցնելու»։ Հիսուսը բարձր մի աղաղակ արձակեց և հոգին ավանդեց։ Տաճարի վարակույրը վերից վար պատրվեց և երկու մասի բաժանվեց։ Հարյուրապետը, որ այնտեղ նրա դիմաց կանգնած էր, երբ տեսավ, թե ինչպես Հիսուսն աղաղակեց և հոգին ավանդեց, ասաց. «Իսկապես, որ այս մարդն Աստծու որդին էր»։ Այնտեղ կային նաև կանայք, որոնք դիտում էին հեռվից։ Նրանց մեջ էին Մարիամ Մագդալենացին, կրտսեր Հակոբոսի և Հովսեիսի մայրը, Մարիամը, ինչպես և Սողոմեն, որոնք Հիսուսի Գալիլեայում գտնված ժամանակ գնում էին նրա ետևից և սպասարկում նրան։ Ուրիշ շատ կանայք էլ կային, որոնք Երուսաղեմից եկել էին նրանց հետ։ «Աղոտ, քանդեց, սաղմոսելովս Տեր աղաչես»։ «Տեր ողոր միա»։ «Աղոտ, քանդեց, սաղմոսելովս Տեր աղաչես»։ «Տեր ողոր միա»։ «Աղոտ, քանդեց, սաղմոսելովս Տեր աղաչես»։ «Տեր ողոր միա»։ «Եվ ես հարավությանս Տեր աղաչես ծուր ընգարկեց ոյ ողոր միա»։ «Օրդնություն և փառք հոր և ողքույ ողքույ սրբով աժմե միշտ և ավետյանս ավիտենից ամեն»։ «Եվ ես որպես բու ավերակի»։
Ընդնեցա եւ եղե ես որպես ընչուկ միայն իտանից։ Դե լուր ավտիցի մոծ աղավակ իմար կես եկես ձե, եվ մի դարդությանար ձերես ես տորինը։ Հավուրելությանի մով, խոնարեցով արիս զում կնքով, որում ավուր կարդ համար կես վաղվակի դուրի։ Սպարեցան որպես սուր հավուրկիմ և ոսկերկիմ որպես խրիմ չորացան։ Ընդերցում Երեմիան Մարգարեությունից, Երեմիայի։ Դե ճանաչել տուրինց եւ ես կճանաչեմ, այն ժամանակ կտեսնեմ նրանց գործերը։ Ես իբրև անմեղ մի գավ, որին մորթելի են տանում, չիմացա, որ իմ մասին չար խորհուրդ են արել եւ ասում են. Եկեք ոչնչաս, ոչնչացնենք ծառն իր պտխով եւ նրան ջնջենք ողջերի երկրից, թող նրա անունն այլևս չհիշվի։ Զորությունների Տեր, դու որ արդար ես վարվում, քննում ես երիկամներն ու սրտերը, թող ես տեսնեմ, որ վրեժ խնդիր ես լինում նրանցից, քանզի քեզ հանձնեցի իմ տատը, դրա համար էլ Տերն այսպես է ասում. Անաթոթի մարդկանց մասին, որոնք քո անձն են փնտրում, ասելով, մեզ համար մի մարգարեացիր, ապա թե ոչ կմեռնես մեր ձեռքով, ահա թե ինչու այսպես է ասում զորությունների Տերը, ահավասիկ ես պիտի պատժեմ նրանց, նրանց իր երիտասարդները, սրով պիտի սպանվեն և տղաներն ու աղջիկները սովից պիտի վախճանվեն, նրանցից ոչ ոք չի մնալու, որովհետև Անաթոթի բնակիչներին չարիք են բերելու այն տարին, երբ կամ նրանց պատժելու։ Արդար ես դուտեր, բայց ես իմ դատը պետք է պաշտպանեմ ու իմ իրավունքի մասին խոսեմ։ Ինչպես է, որ ամբարիշների բռնած գործեր հաջողվում են, և բոլոր նրանք, ովքեր արհամարում են ու անարգում, երջանիկ դարձան։ Տնկեցին նրանց և նրանք արմատ գցեցին, որդիներ ունեցան, պտուղ տվեցին, դու Տեր նրանց շուրթերին ես, սակայն հեռու ես նրանց սրտերից, դու ով Տեր, գիտես ինձ, տեսար ինձ և քո առաջ փորձեցիր իմ սիրտը, հավաքիր նրանց ինչպես մորթելու ոչխար և երբ նրանց սպանության օրը գա, զոհաբերիր նրանց, երկիրը մինչև երբ պետք է սուր պահի ու խոտն ամենուր եք չորանա, անասուն ու թրջուն կոտորվեցին երկրի բնակիչների չարությունների պատճառով, որովհետև ասացին, թե Աստված չի տեսնի մեր արարքները, քո ոտքերը վազում են, բայց քեզ պիտի լքեն, էլ ինչպես պիտի մրցես ձիավորների հետ, և հիմա այս խաղաղ երկրի վրա ես հույսը դրել, իսկ ինչ ես անելու, երբ որդանանք գետը բարձրանա, քանի որ քո եղբայրներն ու քո հորտունը, նրանք անգամ դահավ նյութեցին քո դեմ, նրանք էլ աղաղակ բարձրացրին քո հետևից և ուտակվեցին քո գլխին, մի հավատա նրանց, որովհետև չարախոսում են քո մասին, ես լքեցի իմ տունը, թողեցի իմ ժառանգությունը և իմ հոգու սիրելիին տվեցի իր թշնամիների ձեռքը, իմ ժառանգությունն ինձ համար դարձավ անապատի առյուծ, իր ձայնն ինձ վրա բարձրացրեց, դրա համար էլ ատեցի նրան։ Ընդերցում Պողոս Առաքյալի Եբրայցներին գրված նամակից։ Հետևաբար եղբայրներ, այլևս ազատ ենք Հիսուսի արյան մտնելու սրբարան, որովհետև Հիսուսն ինքը մեզ համար բացեց Աստծուն հասնելու այդ նոր և կենդանի ճանապարհը, վարագույրից այն կողմ անցնելով, այսինքն իր մարմինը որպես զոհ մատուցելով, դրանով իսկ նա Աստծո ժողովրդի քահանայապետը եղավ, ուստի անկեղծ սրտով և վստահությամբ լի հավատով մոտենանք Աստծուն, մեր սրտերը մաքրած խաչմրտանքը ծանրացնող խանցանքներից և մեր մարմինները լվացած մաքուր ջրով։ Անխաղ պահենք այն հույսը, որ դավանում ենք, վստահ լինելով, որ Աստված հավատարիմ է իր խոստմանը, հոգատար լինենք միմյանց հանդեպ սիրո և բարի գործերի մղելով միմյանց։
Բնավ չդատարենք պաշտամունքի հավաքույտներին մասնակցելուց, ինչպես սովոր են անել ոմանք, ընդհակառակը այդ ուղությամբ առավել ևս խորտորենք միմյանց, քանի որ տեսնում ենք, թե մոտենում է տիրոջ օրը։ Քանզի ճշմարտությունը ճանաչելուց և ընդունելուց հետո, եթե շարունակում ենք գիտակցաբար հանցանք գործել, ապա այլևս չի մնում որևէ զո, որ քավի մեր մեղքերը, այլ մեզ մնում է միայն ահավոր սպասումն Աստծո դատաստանի և այն բոցավար կրակի, որ լափելու է Աստծո հակարագորդներին։ Եթե մովսեսական օրենքը խախտողը երկու կամ երեք հոգու վկայությամբ մահվանը դատապարտում առանց գտության, որ չափ ավելի ծանր պատժի արժանիքը կհամարենք նրան, ով ոտնակող է անում Աստծո որդուն, արհամարում է նոր ուղտի կնքման համար թափված այրունը, որով Քրիստոսը սրբեց իրեն, և անարգում է շնորհներ պարգևող Սուրբ Հոգին։ Արդարև մենք ճանաչում ենք նրան, ով ասում է, իմն է դատելու և պատժելու իրավունքը, ես պիտի հատուցեմ, ասում է Տերը, և ավելացնում է, Տերն ինքը կդատի իր ժողովրդին, իսկապես ահավոր է, ահավոր բան է ընկնել կենդանի Աստծո ձեռքը։ Հավաքվեցին ժողովրդի երեսները, ավակ քահանաները և օրենքի ուսուցիչները։ Հիսուսին բերել տվեցին իրենց Աստծյանը և ասացին նրան. «Եթե դու ես Քրիստոսը, ասա մեզ»։ Հիսուսը պատասխանեց. «Եթե ասեմ, չեք հավատալու, և եթե հարց տամ ձեզ, պատասխան չեք տալու, և ոչ էլ կարծակեք ինձ»։ Բայց սրանից հետո մարդու որդին պիտի նստի ամենազոր Աստծո աջ կողմը։ Բոլորը ասացին. «Ուրեմն դու Աստծո որդին ես»։ Հիսուսը պատասխանեց. «Դուք եք ասում արդեն, թե ես եմ»։ Նրանք ասացին. «Էլ վկայության ինչ պետք կա, որովհետև մենք անձամբ լսեցինք հենց իր բերանից»։ Եվ բոլորը միասին վեր կացան։ Հիսուսին տարան Պիլատոսի մոտ և սկսեցին ապստամբել նրան ասելով. «Մենք տեսանք, որ այս մարդը մոլորեցնում էր մեր ժողովրդին, արգելում էր կայսրին տուրք տալ, ինչպես նաև ինքն իր մասին ասում էր, թե ինքը Քրիստոսն է, օծյալ թագավորը»։ Պիլատոսը հարցրեց Հիսուսին. «Դու ես հրեաների թագավորը»։ Հիսուսը պատասխանեց նրան. «Ահա դու ես ասում»։ Ապա Պիլատոսը ավագ քահանաներին և ժողովրդին ասաց. «Այս մարդու մեջ ես որևէ հանցանք չեմ գտնում»։ Սակայն նրանք պնդում էին և ասում. «Նա իր ուսուցումներով ամբողջ ժողովրդին ըմբոստության է մղում, ողջ Հրեաստանում, Գալիլեայից սկսած մինչև այստեղ»։ Պիլատոսը, երբ Գալիլեա անունը լսեց, հարցրեց. «Այս մարդը գալիլեացի է»։ Եվ երբ իմացավ, որ Հերովդեսի իշխանության հպատակ է, նրան ուղարկել տվեց Հերովդեսի մոտ, որովհետև այդ օրերին նա էլ էր գտնվում Երուսաղեմում։
Երբ Հերոդեսը տեսավ Հիսուսին, շատ ուրախացավ։ Շատ հաճախ լսած լինելով նրա մասին, երկար ժամանակից ի վեր ցանկանում էր տեսնել նրան և հույս ուներ, որ նա իր ներկայությամբ մի հրաշք կգործի։ Հերոդեսը շատ հարցեր տվեց Հիսուսին, սակայն նա բնավ չէր պատասխանում։ Ավագ քահանաներն ու օրենքի ուսուցիչները կանգնած էին այնտեղ և ավելի բուռն ապսամբություններ էին անում նրա դեմ։ Հերոդեսն էլ իր զինվորների հետ նախատեց Հիսուսին և նրան ծաղրելու համար փառավոր մի պատմության հագցրեց և հետ ուղարկեց Պիլատոսի մոտ։ Այդ օրը Պիլատոսը և Հերոդեսը, որոնք նախապես թշնամիներ էին, բարեկամներ դարձան։ Պիլատոսն իր մոտ կանչեց ավագ քահանայապետին, ավագ քահանաներին, իշխաններին ու ժողովրդին և ասաց նրանց. «Դուք այս մարդուն ինձ մոտ բերեցիք, ասելով, որ ժողովրդին ապստամբության է մղում. Ահա ձեր ներկայությամբ ես հարցաքննեցի նրան և նրա մասին արած ձեր ապստամբություններից ոչ մի բան չգտա նրա վրա»։ Նրան ուղարկեցի Հերոդեսի մոտ և նա էլ հանցանք չգտավ։ «Այս մարդը ուրեմն մահվան արժանի ոչ մի բան չի արել, և կպատժեմ նրան և ազատ կարձակեմ»։ Պիլատոսն ամեն զատկի տոնին պետք է ազատ արձակեր մի բանտարկյալի, ամբողջ ամբող աղաղակեց. «Սպանիր դրան, ուզում ենք, որ Բարաբային ազատ արձակես»։ Բարաբան բանտարկվել էր նրա համար, որ քաղաքում խռովություն էր հարուցել և սպանել մի մարդու։ Պիլատոսը դարձյալ դիմեց ժողովրդին, որովհետև ուզում էր ազատ արձակել Հիսուսին, սակայն նրանք նորից էին աղաղակում և ասում. «Խաչը հանիր դրան, խաչը հանիր»։ Պիլատոսը երրորդ անգամ ասաց նրանց. «Բայց այս մարդը ինչ հանցանք է գործել. Ես նրա վրա մահվան արժանի ոչ մի բան չգտա, ուստի կպատժեմ և ազատ կարձակեմ»։ Սակայն նրանք բարձրաձայն պնդում էին և պահանջում, որ խաչվի։ Երբ ժողովրդի և ավագ քահանաների աղաղակներն ուժեղացան, Պիլատոսը տեղի տվեց նրանց պահանջներին և նրանց պահանջի համաձայն ազատ արձակեց Բարաբային, որը խռովություն հարուցած լինելու և մարդասպանության համար բանտ էր նստած, իսկ Հիսուսին հանձնեց նրանց ձեռքը, որպեսզի իրենց ուզածն անեն։ Երբ զինվորները Հիսուսին առած տանում էին ճանապարհին, բռնեցին Կյուրենացի Սիմոն անունով մեկին, որը հանդից էր գալիս, և նրա ուսերին դրեցին խաչը, որպեսի տանի Հիսուսի ետևից։ Մի մեծ բազմություն հետևում էր Հիսուսին, կանայք լաց էին լինում և ողբում նրա վրա։ Հիսուսը դառնալով նրանց ասաց. «Երուսաղեմի աղջիկներ, լաց մի եղեք ինձ վրա, այլ լաց եղեք ձեր և ձեր զավակների վրա, որովհետև օրեր պիտի գան, և մարդիկ պիտի ասեն. Երանի ամուր կանանց, այն կանանց, որոնք զավակ չծնեցին և կրծքով չսնեցին. Այն ժամանակ մարդիկ պիտի ասեն լեռներին. «Ընկեք մեզ վրա և բլուրներին, թե ծածկեցեք մեզ, որովհետև եթե այսպես են վարվում դալար փայտի հետ, ապա չորին ինչ կանան»։ Երկու ուրիշ չարագործներ էլ բերեցին, որպեսզի սպանվեն Հիսուսի հետ. Երբ հասան Գանգ կոչված վայրը, այնտեղ խաչեցին Հիսուսին և երկու չարագործներին, մեկին Հիսուսի աջ կողմը, մյուսին ձախ կողմը։ Հիսուսն ասաց. «Հայր, ներիր նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում»։ Ապա վիճակ գցելով, զինվորները նրա զգեստները բաժանեցին իրենց մեջ։ Ժողովուրդը կանգնած դիտում էր, ինչ իշխանները նրանց հետ միասին ծաղրում էին նրան, ասելով. «Ուրիշներին ազատեց, թող ինքն իրեն էլ ազատի, եթե իսկապես ինքն է Քրիստոսը, Աստծո ընտրյալ որդին»։ Զինվորներն էլ ծաղրում էին նրան, գալիս էին նրա դիմաց, քացախ էին տալիս և ասում. «Եթե հրեաների թագավորն ես, ազատիր ինձ, ինքդ քեզ»։ Նրա խաչի վրա մի գրություն էլ կար, հունարեն, լատիներեն և եբրայերեն գրերով. «Սա է հրեաների թագավորը»։ Խաչից կախված չարագործներից մեկը նախատում էր նրան, ասելով. «Դու ես Քրիստոսը, ազատիր, թե ինքդ քեզ և թե մեզ»։ Բայց մյուս չարագործը սաստեց նրան և ասաց. «Աստծուց չես վախենում, դու որ նույն պատիժն ես կրում, մեր պատիժն իրավացի է, որովհետև մենք մեր արածի արժանի հատուցումն ենք ստանում, մինչ ներսա ոչ մի վատ բան չի արել»։ Եվ ապա ասաց Հիսուսին. «Տեր, հիշիր ինձ, երբ գաս քո թագավորությանը»։ Հիսուսն ասաց նրան. «Վստահ եղիր, այսօր ինձ հետ դրախտում կլինես»։ Գրեթե կեսօր էր, երբ արևը խավարեց և ամբողջ երկիրը խավարի մեջ մնաց, մինչև ժամը երեքը։ Տաճարի վարակույրը մեջտեղից պատրվեց, այն ժամանակ Հիսուսը բարձրաձայն ասաց. «Հայր, քո ձեռքերի մեջ եմ ավանդում իմ հոգին»։ Այս խոսքն ասաց ու հոգին ավանդեց։ Հարյուրապետը տեսնելով պատահածը փառավորեց Աստծուն, ասելով. «Իսկապես, որ այս մարդն արդար էր»։ Եվ բոլորն էլ, որոնք եկել էին դիտելու, երբ տեսան պատահածները, իրենց կուրծքը ծեծելով տուն վերադարձան։
Այնտեղ հերբում կանգնել էին Հիսուսի բոլոր ծանոթները, ինչպես նաև այն կանայք, որոնք Գալիլեայից էին հետևել նրան և դիտում էին այս բաները։ Ողոք քանդեց Սամոսելովս Տեր աղաչեց, Տեր Բողորմյան, Աղոք քանդեց Սամոսելովս Տեր աղաչեց, Տեր Բողորմյան, Աղոք քանդեց Սամոսելովս Տեր աղաչեց, Տեր Բողորմյան, Եվ երես Աղաղության Տեր աղաչեց, Սուտին աղաչեց, Տեր Բողորմյան, Օրնություն և Փառքորի որդու և օգնի սրբով, Աջմեն միշտ և Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Անձնին որպես երկի ծարավի արգես, բավուակի լուրիս տեղ զի նվաղեցավ ինեն, հոգի, տեղ լուր ավոտից իմ ոսում կնդիր խտրվացած իմ ոտ ճշմարդությանքով, լուրի ձարտարությանքով և իմ մտանրի տակաստանը ծարեքում, զի ոչ արդարան առաջիքով ամենայի կենտանի, հալացյած թշնամի զանձնին խոնարար զերկի ճանսին, Եվ նստույց իսի խավարի, որպես ներյալ Հավիտենից։ Ընտերսում Զաքարիայի Մարգարեությունից։ Այն ժամանակ պիտի գա ու հասնի իմ Տեր Աստվածը, և բոլոր սրբերը պիտի լինեն նրա հետ։ Այն օրը լույս չի լինելու, այլ լինելու է ցուրտ ու պազով, ապա պիտի լինի միայն Տիրոջը հայտնի օդ, ոչ ցերեկ պիտի լինի և ոչ էլ գիշեր, այլ լույս պիտի լինի միայն երեկոյան։ Այն օրը կենդանի ջուրը բխելու Երուսաղեմում, նրա մի կեսը պիտի հոսի դեպի առջևի ծովը, նրա մյուս կեսը դեպի ետևի ծովը, և այդպես է լինելու ամառու գարում։ Տերը թակավոր պիտի լինի ամբողջ երկրի վրա այն օրը, Տերը միակը պիտի լինի և նրա անունը պիտի լինի միակը։ Ամբողջ երկիրը անապատիս պիտի վերածվի դաշտի, Գաբայից մինչև Ռեմոն, Երուսաղեմի հարավային կողմը, Հրամը պիտի մնա իր տեղը, Բենյամինի դռնից մինչև առաջին դուռը, մինչև անկյունների դուռը, Անամայելի աշտարակից մինչև թագավորի հնձանները, նրա մեջ պիտի բնակվեն մարդիկ, այլևս նզով չի լինելու, և Երուսաղեմը պիտի դառնա ուսալի։ Ընթերցում Պողոս Առաքյալի Տիմոթեոսին գրված նամակից։ Պատվիրում եմ քեզ Աստծո առջև, որ կյանք է տալիս բոլորին, և Հիսուս Քրիստոսի առջև, որ Պոնտացի Պիլատոսի դիմաց իր հավատի վկայությունը տվեց գեղեցիկ մի դավանությամբ, որ դու պահես այս պատվիրանները զգուշությամբ և հավատարմորեն, մինչև որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնվի երկրորդ անգամ։ Այդ հայտնությունն իր ժամանակին կկատարի Աստվածինքը, նա որ Երանելին է և միայն հզորը, թակավորների թակավորը և Տերերի Տերը, միակը, որ անմահ է, նա, որ բնակվում է անմատչելի լույսի մեջ, որին մարդկանցից ոչ ոք չի տեսել և ոչ էլ կարող է տեսնել, Հավիտյան նրան են պատիվն ու զորությունը ամեն։ Բղյալիք է բտակրքին ինորոգում ընգովածնիք, բացյալ բերան իմ արբոցոն մնքո արյանք են առալին, լվադարձյալ ավազանին դե ոչ նորոգ առալա սվոտ։ Հանմահիտ մեր անելոս մեր յալոգիս կենտանացով, Աղման պինոր կեզ մանիս տաղյասի մեղս վերացյա, իկ բիներկնում նիճանելով, իկ բուրներ ասվերաբերյա, իստ վեր մահու կոգնակելով, լուսավորյա և զիսվապով։ Սյուտի մարկես ավաղակ է, պան որը տորիս կզբան է, որ կամավորված են մարկան, Կրեց էր բարնովս ամեն այն, ինձ լսել է առաստան, Հարկայությանը կոգոշման, Ըժովովոս անդարակած, որդել ըսկես միշտավիտյան։ Հորդի հաղթյուն ամենեցում, Եվ ընթոք ույթքում,
ավետարանի Հիսուսի Քրիստոսի որոշ թողանու։ Նրանք առան Հիսուսին եւ տարան։ Հիսուսը խաչը շալակած ելավ այն տեղը, որ կոչվում էր Գանգի տեղ, եբրայերեն Գողգոթա։ Այնտեղ խաչեցին նրան եւ նրա հետ երկու հոգու եւս, երկու կողմերից։ Իսկ Հիսուսին նրանց մեջտեղում Պիլատոսը խաչի վրա դնել տվեց մի ցուցատախտակ, որի վրա գրված էր Հիսուս Նազովրեցի, հրեաների թագավոր։ Հրեաներից շատերը կարդացին այս գրությունը, որովհետև այն տեղը, որտեղ Հիսուս խաչվեց, քաղաքին մոտ էր։ Արձանագրությունը գրված էր եբրայերեն, լատիներեն եւ հունարեն։ Հրեաների ավագ քահանաներն ասացին Պիլատոսին. «Մի գրիր հրեաների թագավոր, այլ գրիր այս մարդն ասաց, ես հրեաների թագավորն եմ»։ Պիլատոսը պատասխանեց. «Ինչ որ գրեցի, գրեցի»։ Զինվորները Հիսուսին խաչելուց հետո վերցրին նրա հագուստները եւ 4 մասի բաժանեցին, յուրաքանչյուրին 1 մաս, իսկ քանի որ պատմուճանը առանց կարի էր, վերևից ներքև միակտոր հյուսված ուստի ասացին միմյանց. «Չպատրենք դա, այլ եկեք վիճակ գցենք եւ տեսնենք թե ում կընկնի»։ Այս բանը պատահեց, որպեսզի իրականանա Սուրբ գրքում գրվածը. «Հագուստներս բաժանեցին իրար միջև եւ պատմուճանս պատմուճանից վրա վիճակ գցեցին»։ Արդ զինվորները գրվածն էր, որ կատարեցին։ Հիսուսի խաչի մոտ կանգնած էին նրա մայրը, մորաքույրը, Կլեոպասի կինը, Մարիամը եւ Մարիամ Մագդաղենացին։ Երբ Հիսուսը տեսավ իր մորը եւ իր սիրած աշակերտին, որ կանգնած էր նրա մոտ, ասաց մորը. «Մայր, ահա քո որդին»։ Հետո ասաց իր աշակերտին. «Ահա քո մայրը»։ Եվ այդ օրմանից աշակերտն իր մոտ առավ նրան։ Դրանից հետո Հիսուսն իմացավ, որ ամեն ինչ վերջացած է, եւ որպեսի Սուրբ գրքում գրվածն ամբողջապես կատարված լինի, ասաց. «Ծարավ եմ»։ Այնտեղ քացախով լի մի աման կար, զինվորները սպունգը լեղախառն քացախի մեջ թաթախելով անցկացրին Զոպայի միջուղի ծայրին եւ մոտեցրին նրա բերանին։ Երբ Հիսուսը լեղախառն քացախը բերանն առավ, ասաց. «Ամեն ինչ վերջացած է»։ Ապա գլուխը կախեց եւ հոգին ավանդեց։ Զատկի նախորդ օրն էր։ Հրեա ղեկավարները ճուզեցին, որ մարմինները խաչերի վրա մնան շաբաթ օրով, քանի որ այդ շաբաթը տոնական մեծ օր էր։ Ուստի խնդրեցին Պիլատոսին, որ խաչվածների սրունքները կոտրեն եւ մարմինները վերցնեն։ Զինվորները եկան եւ առաջինի սրունքները կոտրեցին, նույնպես եւ մյուս սինը, որ Հիսուսի հետ խաչված էր, բայց երբ եկան Հիսուսի մոտ, տեսան, որ նա արդեն մեռած էր։ Ուստի չկոտրեցին նրա սրունքները, սակայն զինվորներից մեկը նիզակով ծակեց նրա կողմը եւ իսկույն արյուն ու ջուր հոսեց։ Նա, որ տեսավ այս բանը, ինքը վկայեց այս մասին, եւ նրա տված վկայությունը վավերական է։ Նա գիտի, թե իր ասածը ճշմարիտ է, որպեսզի դուք էլ հավատաք։ Այս բանը պատահեց, որպեսզի իրականանա Սուրբ գրքերում ասվածը. «Նրա ոչ մի ոսկոր չպիտի փշրվի», ինչպես նաեւ մյուս գրվածը, որ ասում է. «Պիտի նայեմ նրան, ում խոսեցին»։ Սուրբ Եվան, որ մատնեց
Sova va mene kanes kes
pare bane, parcor e vor foie, vor cui să po, aș pe miș e pavitea sa videnița mea. Ția voria voci mia nivera, o să ver armatoi, ai tropea cancaro că sfori și a vite jos. În agorția zore la apes, se ranța ta, rog. Sunt facile sau acest sucă stelzi, să vă părchesez, de zine rase, chiețu sești, nori vor, nu te-am juro, amena carte, la spas mei, chiețu e vorbea. Papa ne-ai scris tot la spas mei, într-o aia suche, patvagan, faci vădcovi ca alutian. Կրկյա հերևելի և հաներևույթ թշնամույն, արժանավորյա գողության պարավոր է, ըսկես ընդհոր եմ ընսրթողքույթ, այս մեր միշտ և ավիտյանս ավիտենից ամեն, որդնյատ էր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայրներ, որեր ինձ Դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ կրկյազ մեզի չարև, զիքոյ արքայություն և զորություն, և պարք հավիտյանս ամեն, օրդնյալ եղելուկի շնորհացում տոքույն, երդայքի խաղաղություն, և Տերն մեր Իսուս Քրիստոս, եղիսին ձեզ, ընդամենեսյան սրբ. Ամեն։